Հայաստանի սուվերեն ենթակառուցվածքներ եւ ենթակառուցվածքների վրա ամբողջությամբ տարածվելու է Հայաստանի Հանրապետության իրավազորությունը։ Այդ սկզբունքների շրջանակներում մենք միշտ պատրաստ ենք եղել եւ հիմա էլ պատրաստ ենք քննարկումների թեմայի զարգացմանը եւ ի վերջո ապա շրջապակմանը, ինչի կարծիքով կարևոր նշանակություն ունի նաեւ Հայաստանի Հանրապետության համար։ Շնորհակալություն։ Ես թեման չեմ հավարտել։ Իշխող հարցը Ինչոր պահի խառնվեց։ Ներողություն, իշխող ուժից, իշխող թևի պատգամավորներից նշում էին, որ ապաշրջափակումը կարող է հսկել, այսինքն մաքսային հսկողությունը կարող է իրականացվել միջազգային կազմակերպության միջոցով։ Կմանրամասնեք ինչի մասին է խոսքը եւ որ երկրներ է դիտարկում, եթե նման քննարկում կա։ Նման քննարկում այս պահին չկա, մենք օրակարգում նման հարց չենք մշակել։ Նման գաղափարներ եղել են, շրջանառվել են, բայց մշակված ձևաչափ այդ հարցի հետ կապված այս պահին չկա։ Պարոն Փոխվարչապետ, այնուհանդերձ Ալիևի հայտարարությունները Զանգեզուրի միջանցկվածելու Մոսկվան հանդիպման ժամանակ եւ վարչապետի հակադարձությունները ինչ են նշանակում, որ ադրբեջանական կողմի այդ պահանջը կարելի է ավարտել։ Ադրբեջանական կողմի պահանջը դուրս է եկել ձեր ժամանակը։ Չէ, դա հարցը չեմ կարող։ Բայց ես շուտ եմ հասկանում։ Կապ չունի, ես չեմ ավարտել։ Անկեղծ ասած, եթե դուք զգացիք միշտ եղել է մի եզր, երբ որ պարբերաբար ես կարծում եմ որոշ իմաստով ընկալումների տեսանկյունից միջանցք շատ դեպքերում հայտարարվել է որպես տրանսպորտային միջանցք, ինչի միջազգային պրակտիկայում ընդունված տերմին է, բայց նաև շատ դեպքերում էլ ընդգծվել է միջանցք, ես կարծում եմ, այլ վերաբերմունք ունենալու կամ ցանկություն ունենալու տեսանկյունից, եւ մենք մշտապես այդ երկրորդ տարբերակի հետ կապված տվել ենք մեր պաշտոնական դիրքորոշումը, որ դա ուղղակի բացառված է։ Տրանսպորտային հաղորդակցության մասին մենք միշտ պատրաստ ենք խոսել։ Միջանցքների մասին, եթե ենթադրվում է այդ տերմինի տակ հատուկ ռեժիմ, ոչ չենք քննարկել։ Ադրբեջանը շարունակում է պնդել դա։ Դե դուք ինքներդ գնահատեք այդ վերջի խոսակցությունը եւ հայտարարությունները դրա շուրջ։ Հիմա այսինքն զրոյական կետի եք եկել այս հանդիպմանը, որ Մոսկվա պիտի գնա։ Դե նորից պիտի սկսեք քննարկել միջանցք չի լինելու, միջանցքը միջազգային։ Ես հուսով եմ, որ նման քննարկում չի լինի, որովհետեւ մենք անվերջ հայտարարել ենք, որ դա կարմիր գիծ է, չի քննարկվելու նման հարց։ Ես չեմ կարծում, որ տվյալ պարագայում կկազմակերպվեր եղակող հանդիպում եւ նորից այդ հարցը կբարձրացնեն, որովհետեւ կբարձրացվի, որովհետեւ առնվազն դա անիմաստ է, որովհետեւ մենք չենք քննարկի նման հարցը։ Շնորհակալություն։ Վերջինը երբ է եղել, պարոն Փոխարչապետ։ Այն վերջին հանդիպումը հանձնաժողովների հետ։ Սահմանազատ։ Վերջինը Բրյուսելյանն էր։ Ես ամսաթիվը չեմ հիշում, գներեք, էլ, բայց մամուլում կարող եք տեսնել։ Բոլոր հանդիպումների վերաբերյալ մենք պաշտոնապես տեղեկացրել ենք եւ արդյունքը։ Ամսաթիվը Բրյուսելյանը, չէ՞։ Շնորհակալ։